înșiriez scăcanii scătațele, menc, care le așteptă pandeii lui Agenură, tăle, vulgan, asta înțeles, mijloci armană, foclic, pentru că mergi sancanei, mergi și ganeriți, sammani, zara, voi scădere, mirbire, care o chimar tălățeg, să-ți mântir ce la acela, vă spune că haba hohnei ne înțeles. Անձանց, որոնք բացիս տանոցից ուղեղ ունեն, մարդիկ, որ հասկանում են այս ռեգենում ապրելու համար, պետք է վայեղան ունենաս։ Իսկ ու դեմ կանգնած է եղանով վայենի, դու հակադիր եղանը պետք է ունենաս, դիջնեք ես կեղերը հարի։ Այսօր բամբասում են ամեն ինչի մասին, եղեղ արցախցիներին սարկերեն ձը, հետո արցախում կա մի 5-6-20 տականք, արցախցիների ինչի եք ատում դուք։ Կամ Հայաստանում չկան այդ տականքները, ինչի՞ մենք Հայաստանը չենք ատում, Վադեր Զանգեզուրն են ատելու, հա՞։ Հետո գիտեք ինչ կա, արդյոք պրոֆեսոր մենք չեն նմանում մեր անասունի, որին ձագին աշտի դեմ մորդում է, մի անգամ բարակում է, գլուխը դեկում է, սկսում է նորից արածելը, Արցախը ավերում է, մենք տանուլ ենք տանուլ, այդպես տանուլ ենք տանուլ և Արցախը, Զանգեզուրը, անտարբերության, այդ անտարբերությունը դրա բերում, ու բամբարձում են, այս միջակում անգամ Արցախում այդպեսի խոճապ էին բարձրացրել, ես այնտեղ եղել եմ Աբշարի, 7 տարի ծուն զոհ եմ տվել Արցախցին 44 օրվա պատերազմի ժամանակ, 750, դրա մասին ոչ մեկ չի հաչում, ինչի՞ ով, որտեղ կզգամ, որ Արցախցինները են կռվել, այդ խոճապի հետ ամեն ինչի մեջ մարդիկ անկազմակերպ անգամ պատերազմում էին, ես չգիտեմ, գիտեք ինչ կա, ես գիտեմ մի բան, որ այս իրավիճակը, որ հիմա ստեղծվել է Հայաստանում, այս իրավիճակը, ուրիշ գնահատական ես չեմ կարողանում տամ, ես իրենց ասում եմ, որ մենք ձեզանից բախելում ենք, մենք բախելում ենք իրենցից, պրոֆեսոր, կարող են շանս հատական ենք, այդպես մենք բախելում ենք, այդպես որ այսպիսի հիմա ձևով հայրիկ ենք վարվել, պետք չի, հայրիկի իմ տունն է, մեր բոլորի տունն է, ինչ որ մի հատ կիսա խելագարդ ստրա սունայի նման ստրագրում տալիս, ինչ ես տալիս, ում ես տալիս, մենք հավաքվել ենք այստեղ, որ հաստան, մենք մենակենք, թե մենք միասին ենք, ինչ պայքարի միջոց, դուք ընտրեք ես ձեր կողքին եմ, ինչ պայքարի միջոց, այս իրավիճակը պետք գնա, հասկանում եմ, պետք ես չտկվի, պետք եմ տեսնում ես անձեր երկ մարդիկ հերոստատեսության ասում են 44 օր, մենք պատերազմեցին, ոչ մի տերություն մեզ պաշտպանության ձայն չբարձրացրեց, հարց եմ տալիս, ու ձեր պետությունները գիտեին, որ մարմնավաճարին տվել են գումարը, և ինչ ասում են մարմնավաճարը անում է, դրա համար մեզ չէին պաշտպանում, մեզ վաճարել են տղեն ջան, ես ես հավաքել եմ աստեր, առաջի կրվել եմ աստացել, երկրորդին է, երկրորդին միասին եք եղել, ես ես ասում եմ, որ ես շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ, որ 44 օր ուղղակի այսպես կանգնած խմբակցության տակ, մենք դառնում էինք դիակ, մարդկանց դիակները չէին կարող հավաքել, պրոֆեսոր. Հապացանում մեկը մի տեղ, ով որտեղ ասպանվել, ոչ մեկ դիրություն չէր անում, ներնականների արկ չկար, որ տանկերին կրակեին, այդպես ով է կրակում, կրկրվել, ինչա կենդերի պատերազմն է, մի խոստու ամեն ինչ արհեստական սարքեր են, որ հայ տղամարդու պատիվը զոհացնել, հեսա կբերեն թուրքերին, նրանք փողերով այստեղ ման կգան, նորից սովան սարավ հայ տղամարդը կապեք չունի ծախսելու, նրանով պետք է հարգի, կամաց-կամաց մեր ազգային պատկերը, կհավասարվի գետի, մեզ գել ոչ չաստեն, ամեն անգամ ասում եմ ժողովուրդը, մեղկար ժողովուրդը սոված հասկացա, ժողովուրդից վար ավելի շատ ես եմ տանջվել, մենք ամեն ինչ այն ենք հայինիկ դարա, մեզ են դարադել, նստացել ենք բանդերում, 58 տարվա հոգվածվելից բանդեր նստել, ինչ ասել է ժողովուրդը, ինչ անեք, հայինիկը սարկեք տորդ, թելեշ, տանք ու դեն պրստել, հայինիկի համար պայքարել եմ ես, հայինիկը սիրելը շատ քիչ է, դու պետք պայքարես հայինիկի համար. Սա ինչ ասելու բան է, ես չեմ հասկանում, ամեն դեպքում ժողովրդի կարծիքը, ես կարծում եմ այս իրավիճակում, մենք պետք է չհասցնենք, մենք պետք է գնանք դեպի Հայաստանի կառուցումը, ժողովուրդը այնպես որ շարմանացու չի որոշում, որտեղ ժողովուրդը ինքը չգիտի ինչ է ասում, դրա համար ես ողջունում եմ ձեր բոլորին, շնորհակալություն եմ ձեր շնորհակալությունը հայտնում, այն մարդկանց անձանցից, որոնք եկել են որպես համախոհ, որպես լսեն, թե մենք ինչպես ենք կարող ենք պայքարել. Նորից եմ կրկնում, ինչ ճանապարհ ընտրեն, այդ ճանապարհին ես պատրաստ եմ, միջև մեջ ունակ ես իրավիճակի դժգամ. Շնորհակալություն.